Մենք իհարկե ունեցել ենք վերելքներ եւ անկումներ այդ շրջանում, որովհետեւ նոր բաներ էինք ասում եւ ասում էինք, որ այն ճանապարհը, որ անցել է ընդդիմությունը, սխալ է։ Թիրախավորվում էինք բոլոր կողմերից, եւ ընդդիմության, եւ իշխանության։ Մեզ էլ սարքում էին Միշիկի պրոյեկտ, էլ չգիտեմ, ընդ որում այն ժամանակ այտենց բան կար, չէ, ընդունված երևույթ կար, որ եթե դու ընդդիմադիր դաշտում մի բան էիր ասում, որ տարբերվում էր ընդհանուր տրամադրություններից եւ սկզբունքներից, դառնում էր Միշիկի պրոյեկտ։ Հա, բան։ Ես այդ, այսպես ասած, պիտակը մինչեւ 2018 թվականը կրում էի, որովհետեւ 9-10 թվականին սկսեցի քննադատել Տեր-Պետրոսյանին եւ ՀԱԿ-ին, չընդունելով այս ցիկլային, ուրեմն տրամաբանությունը եւ որոշումների կայացման սկզբունքները, եւ տենց պիտակավորում էին Միշիկի պրոյեկտ եւ այլն։